Ja? Es sind Garabalbir. Ես համաձայն եմ։ Բայց ես դեռ հարց չեմ տվել։ Կապ չունի, ես համաձայն եմ։ Սիրել քեզ էլ են, պաշտպանել։ Մինչև մահը մեզ կբաժանի։ Բայց ես դեմ եմ, որ մեզ մահը բաժանի։ Ուրեմն մահն էլ մեզ չի բաժանի, հա, քավոր։ Քավորը լավ առաջարկ ունի։ Չվերցնենք ու սենց 4-ով գնանք Մեղրամիս։ Հա, ինչ կասեք։ Ես համաձայն եմ։ Հա, հարսանիքը։ Հարսանիքը նոր ասեց որը։